Կարևոր եմ իմ կարծիքով ոչ թե տեքստի, այսպես բառերին ուսումնասիրելն է, այլ բուն երևույթը։ Իսկ երբ որ երևույթը փորձում ես հասկանալ, ապա ես կարծում եմ պետք է արձանագրել, որ սա այնպես չի, որ միանգամից ասենք Թուրքիան որոշել է հարաբերությունները կարգավորել ու ներողություն է խնդրել։ Ես անկալում եմ որպես երկկողմանի գործընթաց, որովհետև վերջին շրջանում որոշ նախանշաններ կային, որ Մոսկվան իր հերթին որոշակի նախաձեռնություններով է հանդես գալիս Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու առումով։ Մասնավորապես Թուրքիայի արտգործնախարարին հրավիրեցին մասնակցել Սոչիում տեղի ունեցող այդ Սևծովյան երկրների արտգործնախարարների հանդիպմանը։ Սա օբյեկտիվ երևույթ էր, ես կարծում եմ, որովհետև երկու երկրները ունեն և ակադիր շահեր, մասնավորապես Սիրիայում, բայց մյուս կողմից էլ տնտեսական առումով նրանց շահերը շատ դեպքերում համընկնում են։ Դա մեկ, և երկրորդը նաև պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ երկու երկրների վերնախաղում էլ կան այնպիսի խմբավորումներ, այնպիսի մոտեցումներ, որոնք արդեն արտահայտվեցին դեռևս անցյալ տարի, որոնք կողմ էին, որ հնարավորինս արագ այս ճգնաժամը հաղթահարվի։ Այնպես որ սա, ես կարծում եմ, օբյեկտիվ գործընթաց էր, որը վաղթի ուշ պետք է լիներ։ Այսինքն Պուտինը սպասում էր այս նամակին, ամեն ինչ ծրագրավորված էր։ Պուտինը սպասում էր, այլ Ռուսաստանը քայլեր էր ձեռնարկել իր հերթին, որոնց մասին մենք կարող ենք ենթադրաբար միայն խոսել։ Բայց ինքը ոչ թե սպասում էր, այլ քայլերը ձեռնարկվել էին երկկողմանի։ Ես կարծում եմ, այսպես պետք է սա գնահատել։ Ես չեմ կարծում, որ սա կոնկրետ արտահայտվի երկու երկրների դիրքորոշման վրա կապված Ղարաբաղի հիմնահարցի հետ։ Կարող է որոշակի ազդեցություն ունենալ Ռուսաստանի դիրքորոշման վրա կապված հայոց ցեղասպանության հետ, ավելի զգուշավոր կլինեն հարաբերությունները լիովին կարգավորելուց հետո ռուսները այդ առումով, ինչպես ասենք մինչև այդ էր, մինչև ճգնաժամ էր։ Եվ ես կարծում եմ, որ պետք է նաև մեկ հանգամանքի վրա էլ մենք ուշադրություն դարձնենք, դա հետևյալն է։ Ըստ էության, սրանից մեկ օր առաջ հայտարարվեց պաշտոնապես, որ Թուրքիան և Իսրայելը կարգավորել են իրենց երկկողմանի հարաբերությունները։ Դրա մասին արդեն վերջին շրջանում բավական խոսվում էր, այսինքն գործընթացը սկսվել էր։ Ես կարծում եմ, սա պատահական չի, որ Թուրքիան կարգավորում է իր հարաբերությունները և Իսրայելի հետ և Ռուսաստանի հետ, այսինքն Թուրքիան իմ ընդհանուր գնահատմամբ փորձում է վերանայել իր ռազմավարությունը իր մոտակա տարածաշրջանում, տարածաշրջանային խնդիրներում։ Ինչու, որտեվ ես կարծում եմ, որ Թուրքիայի ղեկավարությունը հասկանում է, որ այն քաղաքականությունը, որը մինչև հիմա վարվում էր տարածաշրջանում, և որը ես բազմաթիվ անգամներ բնութագրել եմ որպես արկածախնդրություն, ըստ էության Թուրքիային հասցրել եմ աշխարհաքաղաքական պարտության եզրին, Թուրքիան մեկուսանում է, և դրա համար փորձում է ինքը խուսափել այդ մեկուսացումից, և երկու երկրների հետ, Ռուսաստանի և Իսրայելի, իհարկե տարբեր մակարդակներով, բայց ինքուներ լավ հարաբերություններ միջև վերջերս, այնպես որ փորձում է այդ հարաբերությունները վերականգնել։ Տեսեք, Թուրքիան միշտ կապված է Ադրբեջանի հետ, Թուրքիա-Ադրբեջան, մենք միշտ ընկալում ենք որպես մեկ ամբողջական միավոր, և ստացվում է, որ Ռուսաստանը այս քայլով կարծես կրկին սերտացնում է իր հարաբերությունները Հայաստանի թշնամի հակառակորդ Ադրբեջանի հետ, իսկ մեր դաշնակիցը մտերմանում է մեր հակառակորդի հետ, ինչ սպասենք։ Նման մեկնաբանության հետ համաձայն չեմ, առաջինը Թուրքիա և Ադրբեջան, դա չի կարելի նույնացնել։ Այո, դաշնակից երկրներ են, բայց այդ դաշնակցային հարաբերությունները ունեն որոշակի սահման, քանի որ երկրները որոշ դեպքերում ունեն այնպիսի շահեր, որ իրար հակասում են, ես նկատի ունեմ Թուրքիան և Ադրբեջանը։ Մյուս կողմից Ռուսաստանի հարաբերությունները Ադրբեջանի հետ
մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը փորձում է Ադրբեջանին ներգրավել իր քաղաքականության ոլորտը։ Այդ առումով իհարկե այս քաղաքականությունը, ես կարծում եմ, կշարունակվի։ Ռուսաստանը չի հրաժարվի այդ քաղաքականությունից։ Ինչ վերաբերում է Հայաստանին, մենք մինչև հիմա տեսել ենք, որ կարողացել ենք մենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, մեր ռազմավարական դաշնակցային հարաբերությունները կառուցել այն պայմաններով, որ Ռուսաստանը եւ Թուրքիան որոշակի առումով համագործակցել են մինչև այս ճգնաժամը, եւ կարծում եմ նույն ձեւի դա կշարունակվի։